Սա նայեք։ Մի քանի հատ ենք։ Էս մեկի համար կլես ձեռքերով Ուզում եմ բլոգեր դառնամ, որովհետև մամաս չի թողնում։ Որովհետև չի սիրում ես բլոգեր դառնամ։ Դու ուզում ես դառնալ։ Հա։ Որ ինչ ես անել, երբ դառնաս բլոգեր։ Բոմեր պայթացնելու ու լիքը բլոգեր։ Ռոզի, որ խնդրեմ, կնկարագրես քեզ։ Ինչ ձևի աղջիկ ես դու։ Լավ, ես շատ խելոք եմ ինձ պահում։ Մանկապարտեզ հաճախում ես։ Հա, Հա։ Որ մանկապարտեզը։ դպրոցից։ Դպրոցիդ մանկապարտեզ։ Հա, Սիրում ես մանկապարտեզը։ հա։ Ինչ եք այնտեղ անում, կպատմես ինձ այնտեղի օրը։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Հա, Պարի ես գնում։ հա։ Ինչ ձևի պարեր են։ Ես չեմ հիշելու, բայց ասենց սենց ձմեռ պապիկի սենց պարը, սենց կանգնում ենք պինգվինի նման, հետո էս ունես, մեկ էլ պլամ պլամ պլամ, չէ, պլամ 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 պլամ։ Պարտեզում ես պարի գնում, թե ուրիշ տեղ։ Ուրիշ։ Անուն ունի տեղը, որտեղ գնում ես պարի։ Բալետ։ Հասկացա։ Սիրում ես պարել։ Հա, Ուրախ ես, որ գնում ես պարի, թե հա, շատ շատ։ Կուզեիր գնայիր պարի, թե երգի։ Երգի ու պարի ուստե Հա։ ու ռուսերենի։ Ու ռուսերենի, բոլորը սիրում ես։ Հա, Ինչ կանեիր, եթե կախարդական փայտիկ ունենայիր։ Բոլորին կկախարդեի, Որ ինչ լիներ։ Որ դառնային, որ դառնան կենդանիների։ Բոլորը դառնային կենդանիներ։ Հետո Ես չգիտեմ հետո ինչ եմ անելու, բայց ես իմ մաման ու պապան շատ-շատ եմ սիրում։ Մաման ինչ ձևի է, կնկարագրես ինձ մամային։ Կնկարեմ, ուղարկեմ։ Նկարագրես իրան, նկարագրես ինչ ձևի է։ Հինը։ Իսկ մամայիս կասեմ, որ տունը խոսա։ Իսկ պապան ինչ ձևի է, ես պապային չեմ տեսել։ Նկարագրես պապայիդ։ Հա, պապս այդ գույնի հեռախոս ունի։ Ահա։ Քեզ հետ խաղում է խաղեր։ Ոչ։ Ոչ։ Ինչու։ Բայց ինձ կանֆետներ է առնում խաղալիքների։ Հա։ Հա։ Բայց իմ պապան իմ ծնունդին ինչ-որ երգ ա նվիրել։ Ինչ երգ։ Չեմ հիշում անունը։ Չես հիշում։ Բայց մեծ որ ռոզի կար։ Լավ երգ էր։ Հա, շատ։ Ուրախացել էիր դու։ Հա։ Իսկ քո մաման քո հետ խաղեր խաղում է։ Ոչ։ Ինչու։ Որտեվ գործեր ունի։ Ինչ է աշխատում մաման։ Պապս գործի տեղ։ Իրար հետ են աշխատում։ Հա, բայց մամաս շուտ է գալի տուն։ Մաման շուտ է գալիս, իսկ Հա։ պապան։ Պապան էլ ուշ մինչև մոտը գալիս է։ Հասկացա։ Իսկ տանը ովքերով եք ապրում։ Քորիկովս ու Ախ, դու քույրիկ ունես։ Հա։ Ես չգիտեմ, որ քույրիկ ունես։ Դե պատմի ինձ քո քույրիկի մասին։ Ես իմ քորիկին ու ապերիկին ու իմ մյուս քորիկին, իմ մյուս, իմ մյուս ու իմ մյուս ու իմ ապերիկին շատ-շատ եմ սիրում։ Ինչ է անունը։ Հարազատ քույրիկ կամ եղբայր ունես։ Լալի, Մերի, Մարի, Յանա, Արտուր, Դանիել, Միկա, մեկ էլ Մարկ։ Լյալի։ Լյալին քանի տարեկան է։ 1։ Այդքան փոքր է։ Հետո դառնելու է 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Ապրես։ Կա փոքր ժամանակ էլ դառնա 10, բայց ես 10-ին մոտիկ եմ, հիմա 5 տարեկան եմ, 6 եմ դառնում։ Ե՞րբ ես դառնալու 6, ե՞րբ է քո ծնունդը։ Հունվարի 5-ին։ Հունվարի 5-ին։ Հա։ Ի՞նչ նվեր ես ուզում քո ծնունդին ունենաս։ Ես չգիտեմ դեռ։ Ես կուզեմ մի հատ մեծ խաղալիք, մի հատ մեծ ֆոտո, մի հատ էլ լույս, մի հատ էլ ամեն ինչ։ Հա։ Ինչպե՞ս կուզես նշես քո ծնունդը։ Նե, որ իմ ծնունդը գա, ես մամայիս կասեմ ձեզի հրավիրի։ Հա։ Շատ լավ։ Կարանք քո ծնունդին գանք, քո համար վիդեոներ անենք ու քո ընկերների համար, հա։ Ես ու իմ ընկերուհիները կխոսենք։ Քո ընկերուհիները ովքեր են, որ ասում ես, ընկերուհի։ Մարիա, Ադրիանա, Ֆաբիանա, Ահա։ Որտեղից են։ Եվա, Հասմիկ։ Որտեղից են քո ընկերուհիները։ Հայաստանից։ Մանկապարտեզից, քո մամայի ընկերուհիների բալիկներն են, ովքեր են։ Ինան։ Ինան իմ մամայի ընկերուհին է։ Բայց քանսը Ֆաբիանային չեմ հրավիրելու, Հա, ինչի՞։ որտեւ ինքը վատ է իմ վրա խոսում։ Հասկացա։ Ու այսօր ինձ բրդում էր գլուխից։ Հա, իսկ դու իրան ի՞նչ ասացիր։ Ես էլ ոչ մի բան։ Բայց դու պետք է ասես, հա, պետք է ասես, ինձ դուր չի գալիս, մի բրդի։ Ես ասացի մի արա։ Ինձ դուր չի գալիս։ Ի՞նչ նվեր կուզես ստանաս ծնունդիդ։ Մի հատ մեծ խաղալիք։ Ի՞նչ խաղալիք մտածել ես։ Չէ, սրտիկ։ Սրտիկ խաղալիք։ Սրտիկ։ Ինչո՞վ ես ամենից շատ սիրում զբաղվել։ Հեռախոսով եմ զբաղվում, պլանշետով ու մեկ էլ նկարչություն։ Ահա, ինչեր ես սիրում նկարել։ Վերջիներով։ Քո սիրած գույնը ո՞րն է։ Բոլոր գույները։ Բոլոր գույներն ես սիրում։ Սևը չեմ սիրում։ Սևը չես սիրում։ Որտեւ Ինչու՞։ կես գույն է։ Հա, Շատ մուգ գույն է։ հասկացա։ Իսկ ո՞ր գույներն ես սիրում։ Դեղին, կապույտ, մարմնագույն։ Պետք է անգլերեն ասեմ։ Հա, ո՞նց չես կարա։ Անգլերեն եք հասկանում։ Իհարկե հասկանում եմ։ Red, yellow, orange, green, yellow, no, red, orange, yellow, green, blue, purple, light purple, dark purple, silver, gold. Great. I like all the colors. Do you want me to continue on English? No. No, okay. Ինչքան ես սիրում մամային։ Շատ, բայց նեղանում եմ, որ ինքը ինձ չի տանում ինչ-որ տեղ։ Հա։ Իսկ ավելի շատ տանում է, թե ավելի շատ չի տանում։ Չի տանում։ Հա։ Դու ո՞ւր ես ուզում գնաս, որ չի տանում։ Ես ուզում եմ գնամ տուն, չի տանում, տանում է երգի։ Տանում է երգի։ Ու մեկ էլ, որ ես ուզում եմ չգնամ, ինքը ասում է գնա, որ ես ուզում եմ ինքը տանի, ինքը չի տանում։ Հա։ Իսկ քո կարծիքով ինչի՞ է այդպես անում։ Ես չգիտեմ։ Կնկարագրես պապային։ Հա։ Ինչ ձևի է պապան։ Ես չեմ տեսել պապային։ Բայց իր մազերի գույնը գիտես։ Չէ։ Ս-ով է սկսվում է տառը։ Ս-ով։ Սև։ Հա։ Հա։ Ու իր անունը սկսվում է Հ-ով։ Ինչ է անունը։ Անունը գուշակեմ։ Հա։ Հարութ։ Հրայր։ Չէ։ Հակոբ։ Չէ։ Հովիկ։ Չէ։ Բ։ Հ, Մ։ Համլետ։ Չէ, Համրիկ։ Պապան քո հետ խաղեր խաղում ա։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև չի սիրում։ Կուզեիր քո հետ մի քիչ ավելի շատ խաղար։ Հա։ Իսկ մաման քո հետ խաղեր խաղում ա։ Ոչ։ Ոչ մի խաղ չի խաղում։ Բա ի՞նչ ա անում ամբողջ օրը։ Ամբողջ օրը գիշերը հեռախոսով նայում եմ։ Ես ուզում եմ ինձ ասես, պապան ի՞նչ ա աշխատում, մասնագիտությամբ ո՞վ ա պապան։ Կամերաներով նայում եմ։ Կամերաներով նայում ա։ Հա։ Իսկ մաման ի՞նչ ա մասնագիտությամբ։ Կամերաներով նայում ա։ Իրանք նույն բանն են աշխատում։ Հա։ Հասկացա։ Դու որ մեծանաս, ի՞նչ ես դառնալու։ Դառնալու եմ ֆոտոգրաֆ։ Ֆոտոգրաֆ։ Հա։ Ձեր նման։ Իմ նման։ Որ ի՞նչ անես։ Որ ինչ-որ մեկներին հարցեր տամ։ Բլոգեր էլ ես ուզում դառնալ։ Հա։ Դե պատմի դրանից։ Ես շատ եմ սիրում բլոգերներ դառնամ, բայց պապս չի թողում, ես շատ եմ խնդրում, չի թողում։ Խի։ Ֆոտ եմ պահում երևի։ Հա։ Չեմ հասկանում ինչի չի թողում։ Վատ ես, բայց պահում։ Այդ օրը չէ։ Այդ օրը ասել էի, որ իմ ընկերուհին էլ ա բլոգեր, ու ես ուզում էի դառնալ մի հատ։ Հա, ո՞ր ընկերուհիդ ա բլոգեր։ Մարիան։ Հա, ու դու էլ ես ուզում, հա, բլոգեր դառնաս։ Հասկացա։ Մաման կամ պապան քեզ ի՞նչ բառերով են դիմում։ Ոչ մի բառերով։ Իսկ քեզ հետ ի՞նչ խաղեր են խաղում։ Ոչ մի խաղեր։ Բա ի՞նչ եք անում տունը բոլորով։ Նստում ենք հանգիստ, ուտում ենք ու նայում ենք։ Ուտում եք ու նայում եք։ Ի՞նչ եք ուտում։ Դուք ուտելիքներ։ Ո՞րն ա քո սիրած ուտելիքը, ամենից շատ ի՞նչ ես։ Սպագետի։ Սպագետի ես։ Սպագետի տոլետի լինի։ Հա, ինչով ա այդ սպագետին, ես չգիտեմ, կասես։ Մածունով, սմետանով։ Ուզեիր կենդանի պահեիր։ Հա։ Ի՞նչ կենդանի։ Կատու, շուն։ Ի՞նչ էիր դնելու իրանց անունները։ Ֆլաֆի, Տինգ-տոնգ, Տամ-տամ ու Տիմ-տիմ, Շունիկ։ Ապրես։ Չէ, Շունիկ ու կատուն ամենավերջը։ Տամ-տամ, Տում-տում, Տիմ-տիմ ու մեկ էլ շուն ու կատուն։ Դու ինքնաթիռ շատ ես նստել։ Հա։ Ի՞նչ երկրներում ես եղել։ Դուբայ, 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 Ամերիկա, Ամերիկա, շլում, շլում։ Քո ամենաշատ սիրած երկիրը ո՞րն է։ Ամերիկա։ Ինչով ա քեզ դուր գալիս Ամերիկան։ Դուր ա գալի, որ սղամ, ամեն ինչ անեմ։ Հա, այնտեղ ամեն ինչ անում ես։ Ի՞նչ է ընկերությունը։ Որ իրար փաթաթվենք։ Ապրես։ Հետո։ Շատ լավ ես պատասխանում։ Իմ քուրիկին շատ շատ եմ սիրում, որովհետև իրար հետ կարանք չարություններ անենք։ Իսկ տատիկ, պապիկ։ Հա, սիրում եմ։ Մութը ընկնում է։ Ինչով ես դու տարբերվում մնացած բոլոր երեխաներից։ Ես չեմ իմանում։ Ում հետ ես սիրում խաղալ, աղջիկների թե Իմ տղաների։ ընկերոջ հետ։ Աղջիկների թե տղաների։ Աղջիկների։ Ինչու են մարդիկ ամուսնանում։ Որտեւ ուզում են բալիկներ ունենալ։ Իսկ դու որոշել ես ամուսնանալու ես եւ Ոչ։ երբ։ Չես ամուսնանալու։ Իսկ ինչու են մարդիկ տխրում։ Որտեւ իրար վրա գոռում են։ Դու տխրում ես։ Հա։ Երբ ես տխրում։ Այ մաման ու պապան վրաս գոռում են։ Իսկ ի՞նչ ես անում, որ գոռում են։ Տխրում։ Ինչու են մեծահասակները միշտ սուրճ խմում։ Որտեւ բալիկներին չի կարելի։ Որ վարչապետ դառնաս կամ նախագահ, ի՞նչ կանես։ Տունը կջարդեմ։ Ինչու։ Որտեւ չեմ սիրում իմ տունը։ Ուզում եմ մի հատ մեծ, մեծ, մեծ տուն ունենամ։ Իսկ դու քո սենյակը ունես ձեր տանը։ Հա։ Ինչ կա այդ սենյակում։ Ռոզովի։ Ռոզվի, հա, քո Սա ռոզովի։ Ու մեկ էլ գնդակներով է, ու մեկ էլ չեմ կարող քնեմ գիշերը։ Հա։ Հա։ Ինչի։ Խաղում եմ գնդակներով, այդպես մամայի վրա եմ գցում։ Մենակ ես քնում քո սենյակում։ Ոչ։ Բա ում հետ։ Մամայի ու պապայի։ Հա։ Մաման, պապան քո Մաման ու պապան քո վարդագույն սենյակում են քնում։ Հա։ Կասես երկինքը ինչու է կապույտ։ Որովհետև երկինքը տենց է, ու մեկ էլ որ գիշեր լինում, մութ մութ ա լինում, ու մեկ էլ մուգ ա լինում։ Ու այնտեղ ինչեր են լինում։ Պլանետ։ Ինչ է։ Պլանետ։ Ահա, պլանետներ։ Հա։ Քո կարծիքով ովքեր են ապրում այդ պլանետներում։ Մարդիկ։ Ինչ մարդիկ։ Եկա մարդիկներ։ Հասկացա։ Կուզեիր թռնեիր գնայիր որևէ պլանետ։ Որ պլանետ։ Ինչ որ պլանետ։ Որը։ Ամերիկա։ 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 Դե մի հատ էլ ասա ինչ է լինելու 10 տարի հետո։ 10 տարի հետո։ Մարդիկ ամուսնանում են։ Դա տփում ենք մենք տեղում ռետին մշված մի մի մարդ մի վարդ կամ զարդ վա վետոն է զարդարված պամ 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 պամ։